Բարև ձեզ, ընկերներ, նորեն ես եմ ձեզ հետ երրորդ դունի մասին։ Երրորդ դունը ընդհանրապես դժվար դունն է, դժվար դունն է ասելով եւ արագությունը, եւ տեմպոն, եւ ամենակարևորը դաբլները, որը ցեզ սկսվում է երկու-երկու է, եւ այս դունի մեջ շատ կա։ Այս դունը կփանգանա նաեւ ուտը մասերը։ Պայդեր չենք օգտագործել, այսինքն պայդեր զամերը չի կան ընդհանրապես, բոլորը տեմպոգին վրան են։ Պետք է լավ հետևիք այս դունին, քանի որ այս դունն է, որ միշտ մեզի գծկե շվարինք, եւ խումբը ընդհանրապես բաժնվի երկու մասի, եւ մեկը սխալ գնե։ Ամենակարևոր մասը, որ պետք է գիտնաք այս դունը, որ ցեզ պետք է սեմ, եւ պետք է դուք լավ զորվիք, այն է, որ դաբլները ճիշտ ունեք, դաբլ գսենք մենք այդ։ Ասո, այս դունի մեջ շատ դաբլներ կան, եւ ընդհանրապես երրորդ չներություն 4-րդ, 5-րդ, չէ, 5-րդ, 6-րդ, 7-րդ մասերը ամենը դաբլ են, այսինքն ամենը գլա ամենը երկու-երկու-երկու-երկու են, եթե մեկ-մեկ նվակեք, դարպեր ծայն գել է և ամարդիկ կշվարին, ադոր համար երկու-երկու ունելը շատ-շատ կարևոր է երրորդ դունին համար, ուրեմն 8-րդ մասերը կպանգանա երրորդ դունը, եվ ամենակարևոր բան, որ գուզեի ձեզի սել և պետք է գիտնաք, այն է, որ նվակը գիտնալեն զատ ճիշտ դաբլները ունենք, և կվերջանա, ինչպես որ առաջին և երկրորդ դունները վերջացան նույն եղանակով։ Հաճիս կխնդրեմ բոլորեն, սա մեն գեդերը լուրջ չի առնեք, և սորվիք, որպեսի մեկ խումբ ելենք, մեկ նվակ, մեկ ծայն նույն առաքությամբ, ամեն դեպքը, որ դաբլ է, որ երկու պայդ է, վիդեոյի մեջ դեցեք և նշմարեցեք, ուր երկու գլագոր երկուր եք, ուր մեկ է, մեկ է, պայդերը ճիշտ ձևով զարգեք, այդ է միակ ձևը, որ մենք կգնանք լավ ֆանֆար ունենալ, լավ տմպուկի խումբ ունենալ, Երուսաղեմ, Հայֆա և Յաֆա, բոլորը մեկ ձևով նվակենք զատիկին կամ ծնունդին կամ ոյ մեր արտողանցքին, հաջողություն և տեսնանք։